Lureri artakark to arkman jamne yes Valodia Mushaghyan em barior. Varchapeti voroshmamb martyravunkteri nakhkin pashpan Kristine Grigoryan-e nshanakvel e Hayastani artakin hetakhuzutyan tsarayutyan pet. Ադրբեջանական լրատվամիջոցները հայտում են, որ Իլհամ Ալիևը հրաժարվել է մեկնել Իսպանիա, որտեղ պետք է կայանար Փաշինյանի հետ հանդիպումը Եվրամիության, Ֆրանսիայի և Գերմանիայի ղեկավարների մասնակցությամբ, խոսքը Գրանադայի հանդիպան մասին է։ Պատճառը իբր Ֆրանսիայի ապակառուցողական դիրքորոշումն է, պնդել է Ադրբեջանը, ինչպես նաև հանդիպմանը Էրդողանի մասնակցելու հարցում Փարիզի և Բեռլինի անհամաձայնությունը։ Արցախի ազգային ժողովի արդարություն խմբակցության պատգամավոր Դավիթ Գալստյանն էլ հայտնել է, որ Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանը հատել է հակարի կամուրջը և այժմ Հայաստանում է։ Ադրբեջանը 3 գերեվարել էր Արցախի նախկին նախագահներ Արկադի Ղուկասյանին, Բակո Սահակյանին, Արայիկ Հարությունյանին և ազգային ժողովի նախագահ Դավիթ Իշխանյանին։ Ըստ ադրբեջանական լրատվամիջոցների, նրանք տեղափոխվել են Բաքու։ Տելեգրամյան ալիքներում տեղեկություններ են շրջանառվում, որ նախկին նախագահներին ձերբակալել են ոչ թե հակարի կամրջի ճանապարհին, այլ Իվանյանում, օդանավակայանի տարածքում, որը գտնվում է ռուս խաղապահների վերահսկողության ներքո։ Երեք Հայաստան են ժամանել Արցախի պետնախարար Արթուր Հարությունյանը, ազգային ապտանգության ծառայության տնօրեն Արարատ Մելքումյանը, ներքին գործերի նախարար Կարեն Սարգսյանը, նախագահի աշխատակազմի ղեկավարը։ Ադրբեջանում գերեվարված Արցախի նախկին նախագահ Արայիկ Հարությունյանին փաստաբան են տրամադրել, Ալով Սաֆար Ալիևը հայտարարել է, թե Հարությունյանը հարցակնվել է։ Ըստ փաստաբանի, Հարությունյանի ֆիզիկական և հոգեբանական վիճակը նորմալ է։ Պաշտոնական Երևանը խստորեն դատապարտել է Ադրբեջանի կողմից Արցախի նախկին նախագահների և այլոց ձերբակալությունները։ Հայաստանը կձեռնարկի բոլոր հնարավոր քայլերն ապօրինաբար ձերբակալվածների իրավունքները միջազգային այդվում դատական ատյաններում պաշտպանելու համար, նշված է հայտարարության մեջ։ Կառավարությունը հաստատել է Լեռնային Ղարաբաղի տեղահանվածներին միանվագ դրամական սոցիալական աջակցության միջոցառումը։ Վերջին տվյալներով Հայաստանը ժամանել Լեռնային Ղարաբաղի տեղահանված 100625 անձ, հաշվառվել են 91924-ը։ Հայաստանի տարբեր բուժկենտրոններում շարունակում է բուժում ստանալ արցախցի 345 բուժառու, 102-ի առողջական վիճակը շարունակում է մնալ ծանր, 37-ին է ծայրահեղ ծանր։ Ըստ վարչապետի մամուլի քարտուղարի, վերակենդանացման բաժանմունքում 9 երեխա կա։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է Ֆրանսիայի արտգործնախարար Կատրին Կոլոնային, Փաշինյանը նշել է, թե Լեռնային Ղարաբաղ նետնիկ զտումների զոհ դարձավ և ցավոք միջազգային մեխանիզմները հնարավոր չեղավ գործարկել։ Ըստ էության Լեռնային Ղարաբաղ էթնիկ զտումների զոհ դարձավ և ցավոք միջազգային մեխանիզմները հնարավոր չեղավ գործարկել և ըստ էության մենք գործ ունենք նախապես հայտարարված էթնիկ զտման իրականացման հետ։ Այս առումով իհարկե հումանիտար այն ճգնաժամը, որ ունենք Լեռնային Ղարաբաղում, տեղափոխվել է Հայաստանի Հանրապետություն։ Մյուս կողմից պետք է ընդգծեմ, որ Ադրբեջանի իշխանությունները ապօրինի ձերբակալություններ են իրականացնում Լեռնային Ղարաբաղում, ինչը նույնպես կարծում եմ միջազգային ուշադրության կենտրոնում պետք է լինի։ Մյուս կողմից կարող եմ ասել, որ մենք գոնե այս պահի դրությամբ կարողանում ենք փախստականների հոսքը Լեռնային Ղարաբաղից որոշակի կառավարելիության ներքո պահել։ Մարդկանց ամենակենսական անհրաժեշտությունները բավարարվում են կառավարության և նաև մի շարք միջազգային գործընկերների աջակցությամբ, բայց իհարկե Հայաստանի կառավարությունը ուղիղ ֆինանսական աջակցության կարիք ունի միջազգային գործընկերներից, որպեսզի նաև կարողանանք միջնաժամկետ և երկարաժամկետ հումանիտար խնդիրներ լուծել։ Մեր այս վիճակում շատ կարևոր եմ համարում մեր երկրների միջև երկու օրակարգի հարցերի հասցեագրումը։ Դրանք իհարկե քաղաքական երկխոսության հարցեր են, միջազգային հարթակներում համագործակցության հարցեր, տնտեսական համագործակցության հարցեր։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի հետ համատեղ ասուլիսում Կատրին Կոլոնան 3 հայտարարել է, թե Լեռնային Ղարաբաղի հայրը ինքնակամ չեն լքել իրենց տները, դա բռնի տեղահանում էր։ Տեղի ունեցածը միջազգային իրավունքի կոպտագույն խախտում է։ Ֆրանսիայի արտգործնախարարը շեշտել է, այս փաստին հստակ գնահատական տալը կարևոր է, իսկ տարածվող սուտը ոչ մեկին չի մոլորեցնի։
Սանկանայի այսօրվա իրավիճակում խոսել նախ եւ առաջ Լեռնային Ղարաբաղում իրավիճակի մասին եւ ցանկանում եմ եւս մեկ անգամ ասել, որ այն ինչ տեղի է ունեցել, ակնհայտ խախտում է միջազգային իրավունքի, ես ցանկանում եմ դա կրկնել, որովհետեւ բազմիցս լսել ենք տարբեր խոսքեր Ադրբեջանի կամ Ռուսաստանի խողմից, որ բացատրում են, որ այստեղ խոսքը գնում է կամավոր մեկնումների մասին, ոչ սրանք կամավոր մեկնումներ չեն, սրանք տիպված մեկնումներ են, ոչ մի մեկնում կամավոր չէ, սա ընտրություն է, որ արվել է սպառնալիքի ներքո, ուժի կիրառման սպառնալիքի ներքո. Ֆրանսիացի պաշտոնյան հայտնել է, թե իր այցը ցույց է տալիս, որ Ֆրանսիան զգոն է լինելու ցանկացած սպառնալիքի, ցանկացած մտքի դեմ, որը նկարտում է Հայաստանի տարածքային ամբողջականության նկատմամբ. Est une façon de marquer l'extrême vigilance. Et ça quand midze ve ցույց տալու որ Ֆրանսիան շատ զգոն է լինելու menacé. Սպառնալիքի ցանկացած մտքի հանդիման ցանկացած սպառնալիքը, որը որի նկատումներն են Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Դուք գիտեք, որ Ֆրանսիայի նախագահը շատ հստակ է եղել, Ֆրանսիան շատ զգոն կլինի մեր բարեկամ երկրի Հայաստանի տարածքային ամբողջականության նկատմամբ։ Անդառնալով հայ-ֆրանսիական ռազմական համագործակցությանը, Ֆրանսիայի արտգործնախարարն ընդգծել է, Ֆրանսիան համաձայն է Հայաստանին ռազմատեխնիկա տրամադրելու պայմանագիր կնքել։ Ցանկանայի հանրայինորեն ասել, որ Ֆրանսիան իր համաձայնությունն է տվել ապագա պայմանագրի կնքման համար Հայաստանի հետ, որը հնարավորություն կտա ռազմատեխնիկայի տրամադրումը Հայաստանին, որպեսզի Հայաստանը կարողանա իր պաշտպանությունը ապահովել, կհասկանաք, որ առայժմ չեմ կարող առավել մանրամասնել այս հարցը։ Ես նաև պաշտոնապես գրավոր դիմել եմ Եվրամիության ներկայացուցիչին Ժոզեփ Բորելին, դիտորդական առաքելությունը ընդլայնել եւ հզորացնել նաեւ դրա մանդատը, որ կարողանա էլ ավելի օգտակար լինել Հայաստանին, եւ ես դիմել եմ նրան նաեւ առաջարկելով ներառել Հայաստանը խաղաղության եվրոպական մեխանիզմի մեջ, ինչպես օրինակ իրագործում է Մոլդովայի համար, ծրագիր, որ իրականացվում է Մոլդովայի համար։ Ֆրանսիայի արտգործնախարարը նաև պաշտոնապես գրավոր դիմել է Եվրամիության ներկայացուցի Ժոզեփ Բորելին Հայաստանում դիտորդական առաքելությունն ընդլայնելու, ինչպես նաև առաքելության մանդատը հզորացնելու համար։ Կոլոնան Բորելին առաջարկել է ներառել Հայաստանը խաղաղության եվրոպական մեխանիզմի մեջ, ինչպես դա արվում է Մոլդովայի համար։ Ֆրանսիայի արտգործնախարարի խոսքով իրենց նպատակն է, որ Եվրամիությունը եւ նրա անդամները սկսեն նույնպիսի հստակ ազդակներ ցույց տալ Հայաստանի տարածքային ամբողջականության հետ կապված, ինչպես դա անում է Ֆրանսիան։ Ցանկացած գործողություն, որը կսպառնա Հայաստանի տարածքային ամբողջականությունը, շատ հստակ եւ կոշտ արձագանքի կարժանանա։ Հուսով եմ, որ մեր հույսը կարող ենք դնել մեր այլ գործընկերների, մասնավորապես Միացյալ Նահանգների վրա, նշել է Կոլոնան։ Ամտանգության խորհրդի կարգավոր Արմեն Գրիգորյանը հանդիպել է Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար Վասիլիս Մարագոսի հետ։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել Հայաստանի շուրջ ստեղծված անվտանգային իրադրության եւ Ադրբեջանի կողմից ռազմական հարձակման արդյունքում Լեռնային Ղարաբաղի հայության բռնի տեղահանության հետևանքով ստեղծված իրավիճակի շուրջ։ Եվրամիությունն առաջընթաց է ակնկալում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանագծման հարցում, այս մասին Բրյուսելում լրագրողներին հայտնել է Եվրամիության բարձրաստիճան աղբյուրը։ Նա հաստատել է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարները Գրանադայում մասնակցելու են Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովին։ Այս տեղեկությունը տարածվել է ավելի վաղ, քան ադրբեջանական լրատվամիջոցները հաղորդեցին, որ Ալիևը հրաժարվել է Գրանադայի հանդիպումից։ Միացյալ Նահանգների ազգային անվտանգության խորհրդի ռազմավարական հաղորդակցությունների համակարգող Ջոն Քիրբի խոսքով Վաշինգտոնը շարունակում է մեծ ուշադրությամբ հետևել իրավիճակին, որն ակնհայտորեն շարունակում է լարված մնալ։ Նա հավելել է, որ Վաշինգտոնը կենտրոնացած է հումանիտար իրավիճակի վրա։ Քիրբին հորդորել Ադրբեջանին կատարել հրապարակայնորեն ստանձնած պարտավորությունները։
Պետկարտուղարության մամուլի փոխոստնակ Վեդանտ Փաթելի խոսքով Միացյալ Նահանգները շարունակում են շփումներն Ադրբեջանի և Հայաստանի ղեկավարության հետ ամենաբարձր մակարդակներում արժանապատիվ և տևական խաղաղության հասնելու համար։ Նա կրկնել է Լեռնային Ղարաբաղում ավելի երկարաժամկետ անկախ միջազգային դիտորդական առաքելություն ունենալու կոչը։ Փաթելը հավելել է, որ ռուսական ռազմական ներկայությունը Լեռնային Ղարաբաղում շարունակում է մտահոգիչ լինել։ Պետկարտուղարության ներկայացուցիչը նաև անդրադարձել է Հռոմի ստատուտը վավերացնելու Հայաստանի խորհրդարանի որոշմանը, նշել թե Վաշինգտոնը հարգում է միջազգային քրեական դատարանին միանալու յուրաքանչյուր երկրի իրավունքը, այդ թվում Հայաստանի, որ պարտավորությունները ստանձնել խթանելու արդարությունը, ցեղասպանության պատասխանատվությունը։ Հռոմի ստատուտի վավերացումը ողջունել է Եվրամիության դիվանագիտության ղեկավար Ժոզեփ Բորելը։ Վավերացումը ողջունել է նաև Եվրահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լայենը։ Աշխարհը փոքրանում է Կրեմլի ավտոկրատի համար։ Հայաստանը միացել է օրենքի գերակայությանը հավատարիմ 123 պետություններին, գրել է նա։ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան հայտարարել է, թե Ռուսաստանը տեղեկություններ է ստանում, որ Լեռնային Ղարաբաղի որոշ բնակիչներ, որոնք լքել են տարածաշրջանը, ծրագրում են վերադառնալ, եթե դրա համար պայմաններ ստեղծվեն և ապահովին նրանց անվտանգությունը, ըստ Զախարովայի, Մոսկվան կաջակցի այդ գործընթացին։ Պոլիտիկո պարբերականի տեղեկություններով Միացյալ Նահանգների, Եվրամիության և Ռուսաստանի բարձրաստիճան պաշտոնյաները Արցախի դեմ Ադրբեջանի ագրեսիայից մի քանի օր առաջ, սեպտեմբերի 17-ին, Ստամբուլում գաղտնի բանակցություններ են վարել Ադրբեջանի վրա ճնշում գործադրելու ջանքերի շրջանակում, որպեսզի վերջ տա Ադրբեջանը 9-ամսյա շրջափակմանը և թույլ տա Հայաստանից մարդասիրական օգնության շարասյունների անցնելը Արցախ։ Բանակցություններին մասնակցել են Լուիս Բոնոն, Տոյվո Կլարը և Իգոր Խովաևը։ Կրեմլի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը, մեկնաբանելով Պոլիտիկո թերթի հրապարակումն, այս ասել է, որ շփումներ եղել են, բայց դրանք այն բանակցությունները չեն, որոնք նշված են հրապարակման բովանդակության մեջ։ Ռոյթերսը վկայակոչելով Եվրամիության դիվանագիտական ծառայության փաստաթուղթը, հայտնում է, թե Եվրամիությունը կարող է վերանայել հարաբերություններն Ադրբեջանի հետ, ներառյալ ֆինանսական օգնությունը և պատժամիջոցներ սահմանել անհատների նկատմամբ, եթե ճգնաժամը սրվի Բաքվի կողմից Լեռնային Ղարաբաղի ռազմական գրավումից հետո։ Փաստաթղթում Ադրբեջանի էներգետիկ հատվածը չի նշվում։ Եվրախորհրդանում քննարկում է եղել իրավիճակը Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանի հարձակումից հետո և Հայաստանի դեմ շարունակվող սպառնալիքները թեմայով Եվրամիության խորհրդի ներկայացուցիչ Պասկուալ Նավարո Ռիոսը հիշեցրել է, որ Եվրամիությունը դատապարտել է սեպտեմբերի 19-ին Լեռնային Ղարաբաղի դեմ Ադրբեջանի սկսած ռազմական ագրեսիան։ Պատգամավորները կոչ են արել պատժամիջոցներ կիրառել Ադրբեջանի նկատմամբ, ընդդել, որ բռնի տեղահանվածները իրավունք ունենան անվտանգ վերադառնալ իրենց տները։ Եվրախորհրդանի պատգամավոր Մարիա Կալյուրանդը հայտարարել է, թե Եվրամիությունը պետք է վերանայի Ադրբեջանի հետ հարաբերությունները, ըստ նրա Եվրահանձնաժողովը պետք է հստակ հասկացնի, որ Ադրբեջանի գործողությունները ռազմական հարձակումից մինչև Լեռնային Ղարաբաղի բնակչության բռնի տեղահանում, որը դեֆակտո էթնիկ զտում է, ընդունելի չեն։ Պատասխանը պետք է ներառի պատժամիջոցների կիրառում կամ Ադրբեջանի իշխանություններին պատասխանատվության ենթարկում Եվրամիության և Ադրբեջանի միջև նոր համաձայնագրի շուրջ բանակցությունների և գազային համաձայնագրի դադարեցում, ասել է Կալյուրանդը։ Եվրախորհրդանի գերմանացի պատգամավոր Միխայել Գահլերը հայտարարել է, թե պետք է ազդանշան տալ Հայաստանի ժողովրդավարական եղանակով ընտրված Փաշինյանի կառավարությանը, որ եթե Ռուսաստանը միայնակ թողեց, ապա Եվրամիությունը չի թողնի։ Ըստ Գահլեի, Հայաստանի հետ պետք է սկսել վիզային ռեժիմի ազատականացման շուրջ բանակցություններ։ Լեռնային Ղարաբաղը ցույց է տալիս, որ Մոսկվան կորցրել է վերահսկողությունը իր մերձավոր արտերկրի նկատմամբ։ Եվրախորհրդանի պատգամավոր Անդրեյ Կովաչևի կարծիքով Եվրամիությունը պետք է օգտագործի այս հնարավորությունը և Հայաստանին համագործակցության հավակնոտ ծրագիր տրամադրի։ Մենք պարտավորենք ամուր աջակցություն ցուցաբերել ժողովրդավարական ճանապարհով ընտրված իշխանություններին և Ռուսաստանից կախվածությունը նվազեցնելու ցանկությանը, նշել է նա։ Իրանի արտգործնախարար Հոսեյն Ամիլ Աբդոլահյանը գրել է, թե Արմեն Գրիգորյանի հետ հանդիպման ընդգծվել է, որ Կովկասյան ճգնաժամը կարող է լուծվել այս տարածաշրջանի դերակատարների և հարևանների մասնակցությամբ 3+3-ի շրջանակում։ Աբդոլահյանը մտահոգություն է հայտնել Ղարաբաղից փախստականների իրավիճակի վերաբերյալ, հայտնել Իրանի մարդասիրական օգնություն ուղարկելու պատրաստակամությունը։ Իրանը նաև պատրաստ է իր դիտորդներին ուղարկել հայ-ադրբեջանական սահման նման հայտարարությամբ հանդես է եկել Իրանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Մուհամմադ Բաղերին Արմեն Գրիգորյանի հետ հանդիպմանը։ Հարավային Կովկասի տարածաշրջանում լարվածության պահպանումը չի բխում ոչ միայն Հայաստանի և Ադրբեջանի, այլև մյուս երկրների շահերից, ասել է Բաղերին։
31-ը հասել Իրանի կողմից Հայաստան ուղարկված հումանիտար բեռը նախատեսված Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց համար մոտ 60 տոննա հումանիտար օգնության բեռնատարներում սնունդ է, հիգենիկ պարագաներ, տաք ծածկոցներ, ջեռուցիչներ։ Ճապոնիայի կառավարությունը Լեռնային Ղարաբաղից տեղահանված հայերին աջակցություն կտրամադրի, պաշտոնական աջակցության ծրագրի մասին կհայտարարեն հոկտեմբերի 5-ին, այս մասին հայտնել է Ճապոնիայի արտգործնախարարության Եվրոպական հարցերով բյուրոյի գլխավոր տնօրենի տեղակալը։ Ֆրանսիայի սենատի հանրապետականների խմբակցության անդամ Վալերի Բուայեն դիմակահանդես է անվանել ՄԱԿ-ին ներկայացուցիչների այցելը Լեռնային Ղարաբաղ, կարծում եմ այսօր Հայաստանին պետք է պաշտպանել, բայց ոչ այն դիմակահանդեսի միջոցով, որն այսօր տեղի ունենում, ասել է Բուայեն։ Այսքան են զարգացումները, շարունակեք հետևել առաջին լրատվականի աշխատանքին։